Բարև ձեզ, շնորհակալություն բոլորին մեր մամուլի ասուլիսի մասնակցելու համար, միջև մեկնարկելը նշեմ, որ այս մեր քաղաքացիները լրացուցիչ բազմակի օգտահոսման տոպրակներ օգտագործեն, այս կանը ես երկար չեմ խոսի, ընդամենը մի քանի մեր գործողություններից կնշեմ, ինչ են կարել, հետո արդեն ձեր հարցերին կպատասխանեմ։ Առաջի կետը ցանկանամ Արարատյան դաշտի ստորեկյա ջրերի նվազեցման, հոսող այսպես ասած ջրերի նվազեցման շրջանակներում մեր գործողությունների մասին խոսել։ Մոտ 100 միլիոն խորանարդ մետր տարեկան ծավալով ջրախնայողություն է իրականացվել, որից մոտավորապես 1800 լիտր վարկյան, որը 50-60 միլիոնի կարգի է, դա եղել է կառավարության ֆինանսավորմամբ ինքնաշատրվանող լքված տիրազուրկ հորերի կոնսերվացումը, իսկ 1.2 խորանարդ մետր վարկյանը դա այն ջրօգտագործողներն են, որոնք ավել օգտագործում են իրականացրել, հայտնաբերվել են խախտումները, ֆիքսվել են, ուղարկվել են տեսչություն և նաև չափաբերվել են, այսինքն նվազեցվել են, քանի որ մեծ թվերը սովորաբար այնքան էլ պարզ չի ընկալվում, ուղղակի մեկ օրինակով նշեմ, 100 միլիոն խորանարդ մետր տարեկան ջուրը շատ ավելի մեծ ջրաքանակ է, քան ամբողջ Երևանի բոլոր քաղաքացիների օգտագործած ջուրը, այսինքն 1 միլիոնից ավել բնակչությունը տարեկան օգտագործում է այնքան ջուր, ավելի քիչ ջուր, քան այս միջոցառումների շրջանակներում ես հնարավոր է եղել նվազեցնել։ Երկրորդ կարևոր կետը վերաբերում է ընդերք օգտագործման լքված տիրազուրկ հողամասերի գույքագրմանը։ Մենք ավարտեցինք Հայաստանում 44 ընդերքի տեղամասերի լքված և 5 պոչամբարների գույքագրումը, նաև փորձանմուշները վերցվել, ամբողջ աշխատանք իրականացվել է և վերջնական հաշվետվություն առկա է մեր կայքում, նաև առաջի 2 տեղամասերի համար նույնիսկ նախագծերն են նախատեսվել, մեկը դա Սոտկի լքված Պոչամբարն է Գեղարքունիքի մարզում, իսկ երկրորդը Լոռու մարզի Տանձուտի լքված Պոչամբարն է, և արդեն կառավարությանը կդիմենք, որպեսզի ֆինանսավորվի և սկսենք ամիջական ռեկուլտիվացման աշխատանքները։ Սևանի մասով այս տարի շատ ավելի քիչ ջուր է վերցվել, քան նույնիսկ նախատեսված էր հայտով, մոտ 143 միլիոն խորանարդ մետր, որը շատ ավելի ցածր է, քան վերջին տարիներին, և 56 միլիոն խորանարդով ավելի ցածր է, քան անցյալ տարի։ Սա ամենօրյա նաև աշխատանքի արդյունք է մեր գործընկերների հետ, ջրային կոմիտեի հետ, բավական է նշել, որ մենք ունենք աշխատակից, որը ամենօրյա ռեժիմով ուղղակի հետևում էր այդ ջրածավալները, որտեղ են գնում, որտեղ ամասերն են ոռոգվում, և ունենք շատ մանրամասն հաշվետվություն, որտեղ նշվում է, որ 32,000 հեկտար ջրա տարածքը, որ պահանջում էր ոռոգում, իրականում թվերը շատ ավելի ցածր էին, և այդ վերլուծությունները մենք ներկայացնելու են կառավարություն։ Հեկերի մասով, փոքր հեկերի մասով, մեծ մասը արդեն ավելի քան 100 հեկ ունի ջրաչափեր, և մենք ամիջականորեն կարողանում ենք հետևել, տեսնել ջրարի չափը։ Անտարային ոլորտում փոփոխությունները բազմաթիվ են, քրեական վարչական օրենսգրքում փոփոխությունները կատարվեց, որով զգալիորեն խստացվեց անտար խախտումների համար պատասխանատվությունը, մասնավորապես եթե նախկինում հնարավոր էր ամենօրյա պարբերականությամբ անտար հատումներ իրականացնել և սահմանափակվել միայն վարչական իրավախախտումներով, եթե 200,000 չէր գերազանցում, հիմա ամեն երկրորդը արդեն քրեական է, նաև խմբային, այսպես ասած, ծանրաստող հանգամանքներ են ի հայտ եկել, բազմաթիվ ձևով փորձել ենք բոլոր հնարավոր բացերը փակենք,
Եվ կարծում ենք դա բերել է նաև անտար հատումների էական նվազեցման, որի արդյունքները կարծում եմ դուք նույնպես ականատես եք լինում, նաև բարձացվել է անտարային ոլորտում աշխատող անտարապաների աշխատավարձերը, առաջի անգամ տրամադրվել է ամառային ձմեռային արտահագուստ, և նաև ավելի քան 83,000 խոհանարդ մետր անվճար թափուկ է բաժանվել անտարամերձ համայնքի բնակիչներին։ Նաև մի քանի տեխնոլոգիական լուծումներ ունենք, մասնավորապես Ստեփանավանի անտարտնտեսությունում սենսորներ են տեղադրվել, որպեսզի հսկվի այդ վեզասղոցի ձայն կամ որևէ հրդեհների հետ կապված որևէ ծուխ, աղմուկ եւ այլն պիլոտային է, եթե արդարացնի, ապա կշարունակենք։ Օրենքներ, բազմաթիվ օրենսդրական նախաձեռնություններ ունենք, Իդրաֆտ համակարգում առաջին երեակում ենք սովորաբար օրենսդրական փոփոխությունների շրջանակներում, անտարային ոլորտում, ջրային ոլորտում մի օրինակ ուղղակի կարող եմ բերել, երկար տարիներ ջրային ռեսուրսային հասցված վնասը ավել օգտագործման համար չէր հաշվարկվում, որովհետև օրենսդրությունը չէր կարգավորվում, և դա է պատճառը, որ օրինակ հեկերը, որոնք որ շատ ջրար էին օգտագործում, հետո երբ որ գնում տեսչությունը տուգանում էր, ապա 50-100 կամ 200,000 դրամ վարչական տուգանք էր գրանցում, հիմա այս փոփոխությունները, որ իրականացել ենք, վնասի հաշվարկը շատ ավելի մեծ գումարներ է, այսինքն 1 խորանարդ մետր վարկյան ավել ջրարի դեպքում հեկը տարեկան մոտ 35 միլիոն դրամի չափով տուգանք պետք է վճարի, և այս օրենսդրական կարգավորումը էականորեն կրկին կանխարգելել է և կանխարգելելու է նվազեց ապօրինի ջրարը։ Էլեկտրոմոբիլների օրենսդրական կարգավորումն է նաև իրականացվել, գիտեք, ավելացված արժեքի հարկից ազատվել է, պլաստիկի օրենքը մեկ անգամ է օգտագործման շատ հետո առաջ եղավ մեր գործընկերների հետ քննարկման արդյունքում, այս պահին վերջնական տարբերակ ունենք, բայց վերջին կետը այդ 2022 կամ 23 թվականի հունվարի 1-ից, որ արգելվի ընդհանրապես Հայաստանի Հանրապետությունում մեկ անգամ օգտագործման պլաստիկը, դա արդեն որոշել ենք մեր համար։ Երկու խոսք էլ միջազգային մեր գործընթացների մասին ասեմ, ավարտեմ, ընդամենը այս ուրբաթ մի քանի օր առաջ գլոբալ էկոլոգիական հիմնադրամը եւս 2.2 միլիոն դոլարի դրամաշնոր հաստատեց Հայաստանի Հանրապետությանը, որը հողերի դեգրադացման դեմ կլինի պայքարը, նաեւ մի քանի ծրագրեր ունենք հարավում, մի ամբողջ գյուղ արևային ֆոտովոլտաիկ չորպանկա, արևային ներեղություն ջրատաքացուցիչներով անվճար տրամադրվել է, եւս 3 գյուղերի կտրամադրվի, նաեւ դպրոցներ, սոցիալ-տնտեսական ծրագրեր, բազմաթիվ ծրագրեր հարավում է իրականացվում, եւ այս տարի կրկին մի շարք ծրագրեր ունենք միջազգային ստորագրած, կարծում եմ տեղեկանքի մեջ դուք դա կունենաք, եւ Սևանի մասով 2 բառ ասեմ, բազմաթիվ գործողություններ իրականացվել են մաքրման հետ կապված, որը հիմա նույնպես իրականացվում է, 2 ցանցավանդակային տնտեսություն կար, մեկը հեռացվել է արդեն, և ցանցավանդակները հանվել են, առաջին անգամ վերջին 4-5 տարվա մեջ կեսունակ տարիքի նաև մանրաձուկ է լցվել բավական մեծ, և կարծում ենք, որ վերարտադրությունը բավական մեծ կլինի, Գերմանիայի գիտության նախարարությունը 500,000 եվրո դրամաշնոր է տրամադրել, որպեսզի ուսումնասիրվի Սևանի որակի հետ կապված խնդիրները, և որպեսզի մեր գիտնականների հետ համատեղ աշխատենք, նոր լուծումներ հայտնաբերենք, և վերջինը նաև այդ Նորքի անտառների հետ կապված, գիտեք, որ որոշումը ընդունվել է, կփորձենք կաթիլային համակարգ անցկացնենք, որպեսզի այս անտառը վերականգնենք, որը որ միշտ համարվել է Երևանի թոքերը։